Բարի գալուստ պարանդես, պարուսույց լուսինեն հասցրել է ճանաչել իր զույգ Սուրեն Արուստամյանին պարահարթակում, իսկ թե ով է Սուրենը բեմում, լուսինեն բացահայտում է այսօր կամերային երաժշտական թատրոնում, դիտենք. Արհասարակ պրոյեկտը շատ լավն է, շատ հաջողված է ու ինձ թվում է յուրաքանչյուր դերասանի համար շատ հավես է, շատ հետաքրքիր է նաև փորձել պարում իրեն։ Շատ ուրախ եմ, որ Սուրեն մասնակցում է, ինքը նաև որպես կոլեգա շատ լավն է, որտեղ շատ անմիջական է։ Ովքեր կնեն։ Այ իրեն շատ հեշտ է շփվել։ Եվ չգիտեմ, ինձ դուր է գալիս, որ Սուրեն բոլոր գալաներում ինքը իր պարից այնքան մեծ հաճույք է ստանում, հենց հավեսով է պարում, իր համար իմ տպավորությունները նա, իր համար մեկ է, ով ինչ կարծիք ունի, ինքը շատ հավեսով է պարում։ Ճիշտ եմ։ Ճիշտ եմ ասում, Սուր։ Դուր, բայց իսկ եք ինչ լավ ես պարում։ Չէ, բայց եկեք մի հատ իրան հարցնենք էլի, հա։ Այո, օրինակ քո կարծիքով։ Այո։ Հա։ Այո։ Նա վերջն է։ Բեք բոմն է։ Մանա, այդ որ պարն է։ Ես տանգ եմ խոսում։ Չէ, բայց իրոք այս տանգոն շատ լավն էր։ Հիանալի տանգո պարեցին, բրավո։ Բրավո իրենց զույգին։ Ես նույնիսկ կծափարեի։ Ես առաջ շատ անհանգիստ եմ լինում, որտեղ ունեմ կարծիքը շատ պատասխանատու ինձ համար, ընդհանրապես ես իմ մասնագիտությանը շատ մեծ պատասխանատվությամբ եմ վերաբերվում ու բոլոր գործերին, ես հարցազրույցներից մեկի ժամանակ էլ նշել եմ, որ երբեք չէի դավաճանի ընտանիքս ու մասնագիտությունը։ Շատ եմ անհանգստանում, որովհետև չգիտես դահլիճում, հա, բեմից ենքում հանդիսատեսը ովքեր են ու ինչ են սպասում քեզանից։ Երբ որ խաղում ես ու արդեն մանավանդ որ սա կոմեդիա է, կատակերգությունն է ու հենց առաջ սկզբից զգում ես արդեն ռեակցիան դահլիճի, որ ծիծաղում են բան, նշանակում է խաղը արդեն տեղը հասել ու նշանակում է, որ դու գոհացնում ես հանդիսատեսին։ Ու այդպես մինչև վերջ ներկայացումը գնում է։
գործել։ Օ՜։ Այդ վիստրուի, ես ուզում ձեզ ուրախացնել։ Հատկապես այս շուրեկ։ Այո, դեր դուր գալիս։ Ես ուզում ձեզ ուրախացնել։ Ես արդեն միստր Պիկդենի համար ազատ համար եմ գտել։ Դիդեմ, որտեղ ենա։ Զուքարան։ Ես ասա։ Ես ասացի կարող չեմ որ դու զուքարան ես։ Նա ասացեք նրա որ ես պատրաստել եմ 50 համարի սենյակ։ Օ, նա պատրաստել է 50 համարի սենյակ։ Փոխանցեք հենց ձեր համարի դիմաց։ Հենց իմ համարի դիմաց, պատկերացնում ես։ Պետք չէ այդպես գոռալ, ես շատ լավ լսում եմ։ Միսիս Պիկդենը։ Մի դեզեշե յասեր։ Ոչ։ Ինը որոշեց այս գիշեր անցկացնել ավուսնու հետ, այդպես չէ, միսիս Պիկդեն։ Եվ ահա կառավարիչը ձեզ համար տրամադրել է 50 համարի սենյակը։ Հենց իմ համարի դիմացը, պատկերացնում եք, շատ սիրալի դիրեք։ Միստր Ուիլի, ես կարծում եմ, որ միստր Պիկդենը մնացել է այստեղ, որպեսզի դուք ամբողջ գիշեր աշխատեիք։ Այո, բայց ես չէի կարող նրան զրկել մի փոքրիկ հարցից։ Դե հասկանում եք երիտասարդին, լսեք ինչ գերեզմանի է։ Հիանալի համար ձեր հյուրանոցում և այս ամենը պետության հաշվին։ Ամուսինը զանգահարեց և կինը սլացավ այս տեղ, այդպես չէ, ես ես Պիկդեն։ Ադուք զարմացած եք, թե ինչու է միսիս Պիկդեն այս տեսքով։ Նա լոգանք էր ընդնում, իսկ ամուսինը զուքարանում է։ Ամեն ինչ պարզ և հասարակ, ինչպես յուրաքանչյուր ընտանիքում, այդպես չէ միսիս Պիկդեն։ Անմիջապես տեղավորվել, այսինքն ետ պատրաստ կլինեք։ Միստր Ուիլի, այսպես դուք չեք հասնի ազգային ժողով։ Օգտվելով արդյոք ուզում դիմել մեր պետական հայրերին, նայեք ինչպեսին է մեր թատրոնի վիճակը, սա կամերային երաժշտական թատրոնն է։ Ինձ թվում է Գալյան մի քիչ ուշադրություն դարձնել ու վերանորոգել թատրոնը։ Ես շատ ուրախ կլինեմ, մեր ամբողջ դերասանական խումբը ուրախ կլինի, որ վերանորոգեն մեր թատրոնը։ Ու այստեղ հրաշալի ներկայացումներ են լինում խաղում են վաստակավոր դերասանները, պարոն Դեղտրիկյանը։ Ես շատ ուրախ եմ ու հպարտ եմ, որ իր հետ եմ խաղում, իմ ընկերները բոլորը տաղանդավոր մարդիկ են, ինձ թվում է, որ տաղանդավոր դերասաններին պետք է լավ վերանորոգված թատրոն։ Շատ բան չենք ուզում։ Հրաշալի ներկայացումը բոլորին հրավիրում եմ, շատ լավ ներկայացումը, դա մենակ ես չեմ ասում, ով նայելա բոլորը գոհ են ու կոչում է սեքսուալ խառնաշփոթ, իրարանցումը խառնաշփոթ է բեմ լինելու, գնացեք տեղավորվեք, շուտ արեք։ Այդ ինչ եք այդտեղ անում, ինձ թվում է։ Ուզում եմ մտնել։ Ես մտածեմ, ո՞վ կարծում եք, թե դուք արդեն տեղավորվել եք։ Մենք հիանում ենք տեսարանով, դիտեք ծնցող է, այստեղից բիկ բենն է երևում Նելսոնի սյունը, գնանք սիրելիս, վերադառնանք մեր համար, ավարակ սիրելիս, գնանք, Նախ ես պետք է հասնեմ ու զուքարան։ Լավ, ես գնամ։ Ապրես, ապրես։ Շնորհակալություն, շատ լավ ներկայացի։ Ես հարնաշուկոտ եմ իմանացում, շատ լավն է, իհարկե ես չեմ եք ասկացում Սուրենի։ Ես բոլորին եմ հավիրում, որտեղ շատ լավ եմ ծածում։ Նա զույգին եմ աշխարհը չունի։ Շատ շնորհակալ եմ քեզնից։ Ապրես։